եւ դարաձական եւ որակական արումով բոլորին հեղացնում ես քոնը իմ Հինգ տարի առաջ մեր պայքարի ժամանակ մարդիկ շատ սելեկտիվ հիշում են այն, ինչ որ իրենց հետքնանք է ինձ համար այսպես հաջողի է հիշել, դեպապես հարթակից ասում է, որ սա երկարատև պայքար է, մի օրվա պայքար չէ, և ինչ որ այսօր չի լուծվում, վաղը անպայման կլուծվի։ Մինչև փակ շուկա լինի, թե մինչև ստադիոն, ես չեմ կարող ասել, բայց այն, որ այդ ժողովուրդը պետք է իր քանակով, իր թվերով կանգնի, դա կարող է։ Աղտահանում է, այսին անգամ անուններով բեջում ենք խոսել, այդ անունները կարող Սերժ լինել, թե մեկ ուրիշ լինել, անգամ Ռաֆի կարող լինել, որևէ մեկը չի կարող իրեն հավասարեցնել պետության հետ, որ ինքն է պետությունը և վերջ, այդ հայտնի հավասարումը տվել է շատ հայտնի ֆրանսացի թագավոր, բայց մենք տեսնում ենք Հայաստանում գիրավում է սերունդից սերունդ, ու ղեկավարները և գործող ղեկավարները կարծում են, որ իրեն անփոխարենի են, և ասսո առաջ ասում են, որ պետական շահը պահանջում է, որ ես ուխտատուժ լինեմ, որ ես իմ խոսքի դերը չլինեմ, և ես շարունակեմ իմ ծառայությունը։ Ես պարզապես ասում եմ, որ տվյալ դեպքում պետական մարդը, պետական գործիչը, իրենք ուզում դեգոլի, չրչլի և չգիրեմ ում, այսպես համեմատում մենանում, ինքը պիտի ասի, որ ես պետության մասնիկն եմ, այս ես պետությունը չեմ, իսկ պետության շահը ենթադրում է, որ ես շարունակեմ իմ ծառայությունը, բայց ոչ երբեք այս խելգադատկության միջոցով, որը գեղց հանակվե, որ նախագա դարձեց սուպեր վարշապետական, և ամեն ինչը գնում է, որ դեպապես նույն մարդը ապրի նույն դանը, հավերժապար, նույն մարդը աշխատի նույն վայրում, և ամեն ինչը, սամանացությունը, օրենքը, վարք ու կարգը հյուսվում է մի մարդու և ընտանիքի շահի վրա։ Հիմա ես դրա համար ասում եմ, սա այս ախտը պետք է համվի, և եթե վերջապես մենք կարողանանք գտնել այդ միասնության բանաձևը, որ մեզնից հուսադրվել է անցյալում, նախանձ է, չարություն է, չի գիտեմ, գարջատեսություն, եթե այս անգամ կարողանանք, ես հույս ունեմ, որ այդ քայլը կխթանի նաև ավելի երկարատև շղթա, որ կբերի մեր երկիրը ավելի արդար, ավելի ազատ իրավիճակի։ Եվ պարին մարդում զարին շատ ապիտ գործիչը, որվանցը հեջարանկության դրոցը, մեզավանդ ունի կաղակացիական իրավունքներին, և եթե դա իր դեսագետն է, դա իր դեսագետն է, ես ունեն իմ դեսագետը պատճանասին։ Մի հարդ կաղելի ապտա։